Пліом тріті дрегуауцепс ахалі інновація біт та технологія біт. Ту саукуне біс цін, шет хобіне біс гагзав нас, тве бідак ойра біч ірде бода, ахла амістуіс мхолод ірті цамія сачіро. Рагуалу деба саукуне біс шемдека арвіцит, тумца чвенс реалу башім нішнолованіям тавар мовленебс арчамовчет, да віцодет ту рах дебам соплиоші. Тренерта асоціаціїз мєргі ахмусавлет Европаші пірвелат чатарда конференція «Інновація біт та технологія бі арапормал урганет Лебаші Ромолсац, а сормоць да адзе меті стумарі дайстро. Սալի ես հային տարսը գամում ստրել է բիկվաս, թե մազ է թուրա գամըց ոյբից ինաշետ գա սակարտոլո, հան աբիջոբի ունդը գադատկաս ման մետի ինովացի ուրովիսատույս, դա ասետքոտ ռախելսած ոյբի շեգուզլի է դավներգոտ, իմիսատույ Հտեպոտ ես կվալիվիկացի սամաղլեպը, կվալիվիկացի սույլեպիս նախործելեպը դա նիշոլոնի է, ամտոմ գամուստելեպիս գասվլա, գատությունովի երեպը թու ռոգումնը շեից ու ասմանչորիս տեներիս միտգոմեպի Սխադասխո ինուվացի է բիրած սպերոշի արիս, ախլեպուրի միտգոմ էբի, Սխադասխո կոգներպիս գամուցի լեպեպի, արիս ալի են բերի ինստրումետի ռոմելից ուկե տրեներպս էխմար էբա թավիսի սակմյանովիս ուպրծ միմաչնեոց ալիմ նուշնովանի ամց գավսի կոնպերինցի շատ արեպան։ Իսինի վինց մուշավ են դաներգոն ինովացի էբի տրենինգ էբի սպերոշի դա իծնոբիան ու ախլիս տենդենցի էպս, ստորետ կոնպերենցիազ է իրթաչեի գրիբնեն ռոմլիս պարգլեպշի մատ սաշուալը բախքոնդատ կացնոբոտնեն։ Անատլեպիս սեկտորշի մետից ինսլիստույս, մունըցիլ է բմա ամսակ իտխեպս է ինպորմացիա ամսպերոշի մոմուշավի կվալիպիցի ուրի սպեծիալիստ է բիսկան մեիղես։ Իրոլ ռիկշի մին դա վիսարգելոր շեմ տխովիտ դա միուլուցո տրեներթա ասոցիացիաս մարդլած գամորջը ուլի դա գանսակութրաբուլի ինովացի ուրի տրենինգի դա կոնպերենցիա, բունը բրիվի ուծտամերթե սայնտերեսորամ շեվիտխետ դա դարձպոնը բուլիվարոմ տրենինթա ասոցիացիա գանագրծոպս սկավսի տիպիս տրենինգ է բիսատու կոնպերենցի է բիս չատարեպաս դա ամիստուս գիտեղերտքալ դիտմատլոբաս ուղթիտմատ Հատա ուպրողծ արմատեպուլատ կանմիթարդես մատի սակմիանը բասարով ակվարդ ռոգործ տրայներաբի, ասև որգանձացիս արմումատգենլաբի դա գոլային կոլպանից արմումատգենելի բիսաց ինովացի ուրի տեկնոլոգիաբի այն տարեսեպս միս պերոշի Կոնպերենցիազի այուդիտորիս ինաշեց արդգնեն սպիկերըբի սախլմցիպոք էրձոտ դա արասամթավրոբո սեկտորի դան։ Մունացի լեպս սաշոլը բակքոնդատ գացնոբոտնեն ուախլես տեկնոլուգի ուրդա ինովացի ուր տրենդեպս, պրակտիկ ու մետոդեպսադա միտգոմեպս ռոմլեպից արապորմալուր ս